Շուրջ 120,000 մեր Արցախահայ բարեկամները գտնվում են տնտեսական, քաղաքական տոտալ շրջապատման մեջ։ Սա քաղաքական ակցիա չէ, այստեղ հավաքված են երիտասարդները, որոնք ձգտում են բարձրացնել այս հարցը։ Հավաքվելու դիմում ներկայացուցիչներին խնդրում ենք օգնել և աջակցել երիտասարդներին։ Արցախ սուրբ Հայաստան, Արցախ սուրբ Հայաստան։ Բոլորդ էլ տեղյակ եք, որ Արցախահայությունը արդեն շուրջ 3 օր շարունակ գտնվում է տոտալ բլոկադայի մեջ, ու երիտասարդները ցանկանում են բարձրաձայնել այս հարցը, որովհետև հարկ են համարում եւս մեկ անգամ շրջանառել Արցախահայության բլոկադայի հարցը։ Մենք ակնկալում ենք ավագ սերնդի ներկայացուցիչների աջակցությունը, որովհետև երիտասարդներս ունենք այս բանի նրանց կարիքը։ Այստեղ երիտասարդները, ովքեր որ հավաքված են, ունեն տարբեր մասնագիտական կարողություններ, տարբեր աշխարհընկալումներ։ Մենք մեր փորձով, երիտասարդների փորձով փորձում ենք ցույց տալ, որ եթե երիտասարդները կարող են հավաքվել, այն 21-րդ դարի երիտասարդությունը, ինքնուրույն մտածելակերպի տեր երիտասարդությունը, եթե կարող է հավաքվել ազգային գաղափարի շուրջ, ապա ինչու դա չի կարողանալ ավակ սերնդի ներկայացումը եւ օգնել սատարկանգնել երիտասարդությանը։ Մենք պայքարելու ենք մեր ուժերի ներածնչափով եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի ավակ սերնդի ներկայացումը մեզ նույնպես միանա եւ անելու ենք մեզնից հասանելի ամեն ինչ, որպեսզի այս հարցը բարձրաձայնի բոլոր հնարավոր հարթակներին։